Իմանալով անցյալը, մտածել ոչ միայն ներկայի ու ապագայի մասին, այլև հազարամյա հորիզոնի մասին։ Եվ թերևս սա է այն շրջադարձային կետը, որտեղ ազգային գաղափարախոսությունը դառնում է կենսական անհրաժեշտություն, կիրառական նշանակության ինստիտուտ, երբ կա խնդիր անցյալի ու ներկայի փորձի հիման վրա ոչ միայն այսօրվա անելիքը ձևակերպել, այլև ապագային միտված մեր ուղերձը, որը 1000 տարի հետո ապրող հային պետք է կապի 1000 տարի առաջ ապրած հայի հետ։ Կար տարիների ընթացքում մեր ազգային ինքնությունը զարգացել է այնքան, որ այսօր կարող ենք ձևակերպել մեր նպատակադրումը՝ գալիք հազարամյակներում ապահովել մեր սերունդների գոյությունն ու բնականոն զարգացումը երկիր մոլորակի վրա, Հայաստան պետության տարածքում, և մեր այսօրվա անելիքը դիտարկել նաև այդ տեսանկյունից։ Իրենք արդեն գրեթե բոլորը ներառել են փառատոնները իրենց փաթեթներում, ներկայացնելով 18 թվականի փառատոնները։ Ես կուզենայի նշել, որ այս տարի դուք երևի հիշում եք մայիս ամսին մեր կողմից անցկացվող գինու օրերը Սարյան փողոցում, որը շատ լավ արձագանք ունեցավ և հանրության կողմից, և տուրիստների կողմից, և մենք որոշեցինք մեզ համար նմանատիպ միջոցառումներ, որոնք նաև քաղաքային են, իսկ անգլերեն դա կոչվում է Street Festival, Street Fest, որոնք ուտեստը, խմիչքը, երաժշտությունը փողոցում են անցկացվում, և դա նորություն չի, ես ասեմ, որ ոչ մի նոր բան մենք չենք հորինում, պարզապես փորձում ենք այն, ինչ որ դրսում լավ աշխատում է, ադապտացնել Հայաստանին և անել այն, ինչ որ Հայաստանում հետաքրքիր կլինի։ Եվ մեկ նոր փառատոն, որ ձեռնարկել ենք, ես արդեն կարող եմ անունը ասել, դա լինելու է Մուրուքի փառատոն։ Մուրուքի։ Եվ դա կլինի այնպիսի տուրիստական փառատոն, այո, լինելու են մրցույթներ ամենաանհեթեթը, ամենաերկարը, ամենակարճը, մի խոսքով։ Նպատակը ասեմ, միտքը ծնվել է շատ հանկարծակի, երբ որ ես նստած էի մի քանի գործընկերների հետ մեկտեղ Թումոյում, և այնտեղ խոսում էին անհեթեթ փառատոններից, ես ասեցի, որ բոլոր փառատոնները, որոնք կնպաստեն ուրիզմին, ես կողմնակից եմ, կապ չունի ինչ անունք ունենա, եթե թեմա է, և այդ թեմայով կարող ենք տուրիզմ զարգացնել, ես կողմնակից եմ, որտեղ աշխարհում ես հետազոտում եմ, չեք պատկերացնում ինչքան անհեթեթ փառատոններ կան, բայց իրանք դարձնում են գյուղեր կան, որը այդ գյուղը ավելի շատ մարդ է ընդունում, քան ինքը գյուղի ապրողն է, պատկերացնում եք, բայց ինքը այդ փառատոնի շնորհիվ դդումի նետման փառատոնա։ Հավատացեք, մեկ տուրիստը կարող է իրեն հետ բերել 10 գոհ տուրիստ, իսկ մեկ դժգոհ տուրիստը կարող է իրեն հետ տանել 100 դժգոհ տուրիստ։ Դրա համար մենք փորձում ենք ամեն ամիս ինչ-որ մի հետաքրքիր միջոցառումներ անել։ Գիշերային Երևանն ճախրող ռեստորանից առաջին անգամ Երևանյան երկնքում է օթում ընտրելու նոր հասցեն։ Այստեղից հասկանաք ամպերն ինչ են մտածում մեկ Արարատի, մեկ էլ Արագածի կողմից, նախ պետք է հասնել Աշակունյաց 30-55 մետր բարձրացող ռեստորանի այս կրունկն ամենամեծն է Հայաստանում, վստահեցնում են նաև ամենաանվտանգը։ Մեր հարթակը կարող է հյուրընկալել 22 անձ, բայց մեր կրունկի հզորությունը ներում է անգամ 100 հոգու բարձրացնելու։ Կրունկավարները ևս անցել են հատուկ դասընթացներ աշխարհի մյուս ճախրող ռեստորաններում։ Օթային ընթրիկ պատվիրելու համար կարելի է սպասարկման սրահում գրանցվել ամեն օր առավոտյան ժամը 10-ից։ Սպասարկման սրահում նախ թե ովքեր չեն կարող բարձրանալ ճախրող ռեստորան։ Չի թույլատրվում հողի կանանց, չի թույլատրվում երեխաներին, որոնց հասակը չի գերազանցում 140 սանտիմետրը և 140 կիլոգրամը գերազանցող անձանց։ Նաև վերևում չի կարելի ծխել, իսկ 16 տարեկանից փոքրերի մուտքը միայն չափահասի ուղեկցությամբ։ Ձեր սեղանն օդում կարող եք պատվիրել նաև օնլայն։ Գների մասին էլ 1.5 ժամ օթային այս հաճույքը կարժանա 18-ից մինչև 27,000 դրամ։ Թրիչքները սկսվում են ժամը 14-ից մինչև 22-ը։
Տրիչքի արժեքի մեջ է նաև նախուտեստը ու պեստն ու աղանդերը հյութերն անսահմանափակ են, ալկոհոլի համար պետք է հավելյալ վճարել։ Հիմա հավը վախցան եմ սարքում, որը պատրաստում եմ ես նախորդ ես բաժնում և հետո տալիս եմ ուղարկում ենք մեր հաճախորդների համար։ Օթում էլ շեֆ խոհարարի օգնականները ուտելիքը տեղում տակացնում են, պատրաստում ու մատուցում սոուսները։ Օթային ընթրիքի համար տեղում պետք է լինել միշտ կես ժամ առաջ։ Նաև ճախրող ռեստորանի տեղի մասին եվրոպական ստանդարտներով է, որ քաղաքի մյուս բարձունքներից չանցնի, իսկ այնի հաշվարկներով ամենաանվտանգ տեղն այստեղ է։ Մենք գործ ունենք մարդկային կյանքի հետ և ռիսկերի գնալ տեսարանի գեղեցկության պատճառով մենք չցանկացանք։ Ռեստորանի մասին սոցցանցերում էլ շատ խոսեցին, նույնիսկ կատակարծեր եղան, ասենք օթում բնական կարիքներ ունենալը, ամեն ինչի մասին պետք է նախապես հոգալ սպասասրահում։ Եվ արդեն ռեստորանի տարածքում սպասասրահի թիմն է օգնում տեղավորվել, նախ մեր օպերատորին։ Այս աթոռները կարող են պտտվել 180 աստիճան, նաև կարելի է օթանավի ռեժիմի նման աթոռին պարկել, անվտանգության կանոնների մասին էլ։ Ընթացքում կարելի է կանգնել, շարժվել։ Միայն նստած եք մնում, եթե կամրագոտում չեք ապրում։ Տրիչքի հրամանատարն ու ռեստորանի պատասխանատուն օթում Լևոնն է, կապի մեջ է կրում կավարի հետ տեղեկանում է եղանակի քամու փոփոխության մասին։ Այստեղ քամին չի խանգարի, որ ձեր իրերը մնան անշարժ կպչուն նյութի շնորհիվ։ Ցանկացած իր ինչը դրա վրա ինքը չի ընկնում։ Մնացած աշխատողները կայ աշխատողը չէ։ Այսինքն օպերան միակն է, եղել է կտա ուղացոցը, չէ, փակ չի, եղել է, փակ չի։ Քիմնեն են քանդում, ի՞նչ կասես դրան դու։ Կասեմ ճիշտ են անում, որտեվ այս տարածքը պետք է ես դիտարկեմ օպերան։ Դու ստեղ եղել ես քո կյանքում։ Իսկ սովետնա, սովետն եմ քեզ ցույց տալիս, սովետի նկար եմ ցույց տալիս, դու ստեղ եղել ես այս կաֆեում։ Ստեղ նայ կանաչ։ Աղան ջան, բանես։ Ես սրան։ Օպար, ես քո մազը հարգում եմ սպիտակ։ Իմ հարցին խնդրում եմ ուղիղ պատասխանի, ես կամ ես այս օպերայի կողքն եմ ապրում, ես զզվում եմ այդ սրճարաններից։ Բայց ի՞նչ բիսետ կալի շախմատ մեջ որ հավաքվեք որ հավաքվեք։ Բայց մենք ես գալի, բա մարդը որտե հաճույք ժամանց։ Ես ուզում եմ հավերից եկած մարդը։ Ես կորցնեմ իմ տունտեղ, հարվել է իմ տունտեղը։ Եկել եմ սկսել եմ Ռուսաստան եմ գնացել։ Ես հենց իմ հալալ աղբորը։ Դու կարաս Ռուսաստանում։ Ներողություն, ես իմ խոսքը թողնում եմ, նայում եմ դենը, դու բան անես, սրճարան դնես։ Ես քաթ ունեմ բոլոր երկների վրա, բացի իմ երկինա, իմ հողն ու ջուրն է։ Ես ծերի համար կյանք եմ տվել, իմ տունը բարենախորքը։ Լսի միջև վերջ, խնդրում եմ։ Ազգային խորհրդի դեմը դիր սրճարանը։ Ես քեզ հարգում եմ, պատասխանում եմ։ Ես մի պատասխանի չեմ առաքան նստատեղին, շենքի դեմը սրճարան դի, չեմ տողի։ Այնտեղ դնեմ։ Անդեր տարդի։ Ես եմ դրել ես, ես եմ սովետական միության ժամանակ կանաչ գոտու վրա չի իմ սրճանը, լսի միջև վերջ։ Ես էս ինչ մարդն եմ, ես եկել եմ ենտեղից, ես որ պետցած մարդ եմ, ես իմ աղբոր հետ հալալ, իմ մամայի հետ, իմ եմեկի հետ, անում եմ, ստեղծում եմ իմը, ու հավատա, ներեղություն, իմ անունը Սասունա Իսկանդարյան, ծնունդով Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն գյուղ Աթեն, թողեք ես խվերչացնեմ, մի վարկյան, ես կը գրքած ասեմ մի վարկյան, Սասուն ջան, ես իրանք տվողը, իրանք ազգականներով հայտարարություն եմ անում իրան։ Իրանք իրանք չունեն քեզ, դա իրանք տան։ Քեզ արջի լավություն են արել։ Արջի լավության մասին չի խոսքը։ Դե որ հիմա կա հիմնախնդիր, քի եք ասում, ես ուզում եմ էսի տնը, քի եք ասում, ջահել, բա ո՞նց անենք, որ դու ապրես, ախպես դե։ Արի իմ տան մեջ դուք են սարքի։ Է, դե հիմա հրապարակում սարքի։ Դե տեսնում եք դուք։ Բանա խորովածան։ Դե կարակ ասեք սենց հասարակ։ Էսի քանդում են կանաչ սարքենք։ Կասի հոպես մի հատ տարիքում լավ են քանում, կանաչը լավ բան է։ Բացօգամ ասեմ, հոպարս կյանքից մեռնեմ, իսկ թողում են անգործ ինձ 1000 հոկուպես, 1000 հոկու մարդ ու դիմացը բան չեն ասում։ Դուք էսի ի՞նչ վատ բան է։ Ներկայացման հարցն ա մեջ։ Պերաշկյանոցին ես կոմ դու։ Ինչը։ Պերաշկյանոցի մոս սարքը։ Այ որ հին եղել ես քո կյանքում միշտ։ Չի եղել, դե ոչ մի անգամ Պերաշկյանոց։ Չի եղել Պերաշկյանոց, բայց ի՞նչ ա եղել դու։ Պոնչիկանոց։ Ոչ մի բան չէ, Պոնչիկանոցը եղել է Մատենադարանի մոտ, օպերայի մուտքի մոտ եմ ասում Պերաշկյանոց։ Չստակ, ճիշտ է։ Սկզբից բացօթյայ էի մի փագել են։ Օպերայի տեսքը 4 կողմից փագած է։ Բայց դու գիտե՞ք որ մեր են փակում։ Դու գիտե՞ք որ մենք կուլտուրա ենք զարգացնում։ Չգիտեմ, մենք կարգ ու կանոն, մենք շնորհք ենք ձևակերպում։ Մենք մեր սերվիզով, մեր սպասարկումով մենք դառնում ենք օրինակ բոլորի համար։ Վերջին մի քանի տարիների ընթացքում մայրաքաղաքում զարգացել է հուկա վայելելու կուլտուրան, եւ այսօր կան հատուկ ընկերություններ, որոնք կարողանում են ապահովել հուկայի տեսականների մեծ պաշար։ Մայրաքաղաքի լավագույն մասնագիտացված Mr. Հուկա ակումբում հավաքվել են հուկասեր հասարակությունը եւ սպասում են նոր անակնկալի։ Սպասված անակնկալը մատուցում էր Best Հուկա ընկերությունը, որը այսօր հանրապետությունում առաջատարներից է եւ մրցակցությունից դուրս։ Best Հուկա ընկերության շնորհիվ այսօր հուկա սիրող եւ վայելող անհատը կարող
նաև համտեսել ֆումարի ընկերության բազմահամ տեսականին։ Ուզում եմ սիրով տեղեկացնել, որ այս փոքրիկ վայրում պատրաստվում է ֆումարի հուկատեսակը, թե ինչպես կիմանանք հենց հիմա, գնացինք ներս։ Ինչ որ ունենք, ինչ որ աշխատում ենք, ֆումարին այդ կլասի մեջ առաջինն է համարվում։ Հիմա ամենասիրելի միքսերից մեկը ես հեսա ձեր համար կպատրաստեմ։ Սպայս չայ, աղցար, ուայտ գամբեր, հարիբոյի պիտակարչուկը և մանդարին թե լիմոն, որն եք ավելի շատ սիրում։ Մանդարին։ Ու մանդարին ձեզտ։ Մի քիչ էլ կարող ենք սառնություն ավելացնել, ապաչի։ Շատ լավ։ Famous-ին, famous-ը շատ սազում է Երևանին, իմ ճանաչած բոլոր ընկերները, եթե խոսքը գնում է Կալյանի մասին, անպայման միանշանակ ես գիտեմ, որ ընտրում են հենց famous Կալյանը, որովհետև նախ սերվիսը, երկրորդը որակը համապատասխանում է շատ բարձր մակարդակին. Շնորհավոր famous Կալյան 7-րդ տարեդարձին։ Ջերմագին, ջերմորեն, լավագույն մաղթանք տերես, որովհետև ես զգացել եմ, որ մեր ժողովուրդը վերջին տարիներին սկսել է շատ ավելի օգտվել Կալյաններից տարատեսակ և ուզում եմ, որ եթե օգտվում են, օգտվեն որակյալից, իսկ ես շատ եմ սիրում famous Կալյան, համարում եմ, որ իրենց գործի մեջ իրոք հրաշալի արդեն որակի են հասել և մենակ կարող եմ շնորհավորել, որ 7-րդ տարին է իրենք կան, ես ուզում եմ, որ կարողանամ շնորհավորել նաև նա 14-րդ տարեդարձը, 21-ը և այդպես շարունակ։ Եվ անդրեն շատ կարևոր խոսք ունի ասում։ Շնորհություն։ Ես նույնպես շնորհավորում եմ իմ ընկերներին, մարդկանց, ովքեր որ այս ամեն ինչը կազմակերպել են Երևանում, արդեն 7, ես ճիշտ ասած շատ արագ է անցել այս 7 տարին, կարծես մի 2-3 տարվա նման, հաստորեն այդքան իսկապես անցել է և գնալով իսկապես իրենց սպասարկումը բարձրանում է և բարձրանում է և մարդիկ, ովքեր որ սիրում են ծխել Կալյան, բայց չեն սիրում ընդհանուր տեղերում ծխել, պատվիրում են և իրենց տանն են ծխել։ Փորձել եմ Տերյան հաստոյում գտնվող famous-ում Կալյան, շատ եմ հավանել, շատ բարձր որակի, շատ եմ սիրում, որտեղ տուրիստը մեկ օրվա մեջ սապրիկասայց շփվում է, կներեք, առնչվում է հայկական երաժշտության ուտեստի, ժողովրդի կենցաղի և ամեն ինչի հետ։ Երբ որ մենք նախաձեռնել ենք այս խորովածի փառատոնի անցկացումը, մեր հիմնական նպատակը աղթալայի հանրահռչակումն էր, հիմա մենք այդ խնդրին հասել ենք, հիմա մենք ունենք երկրորդ խնդիրը, այն է հանրահռչակել Հայաստանը որպես գաստրոտուրիզմի կենտրոն և ցույց տալ, որ Հայաստանը ունի անսահմանափակ հնարավորություններ իր մշակույթի, խոհանոցի և ազգային ինքնության ներկայացման և դրա կերպերից մեկը մեր ռեգիոնների ներկայացումն է, մասնավորապես նաև նմանատիպ փառատոնների միջոցով և իր առանձնահատկությունից մեկ այն է, որ ինքը շատ ժողովրդական է, շատ սիրված է և ինքը Հայաստան-Վրաստան նաև սահմանագծին է և այս տարի բնականաբար քիչ էր հոսքը զբոսաշրջիկների Վրաստանից, բայց վստահաբար մյուս տարին, երբ որ COVID-ի հետ կապված սահմանային խնդիրները կլուծվեն, ավելի շատ զբոսաշրջիկներ մենք կունենանք և կարող ենք ասել, որ փառատոնը իր նպատակին հասել է, այն առումով, որ աղթարան հանրահռչակված է, հաջորդ քայլը պիտի լինի այն միջազգային դարձնելը և շնորհիվ կազմակերպիչների, մասնավորապես Սեթրակ Մամուլյանի և այլոց ջանքերի, ես մտածում եմ, մեր փառատոնը կունենա մեծ հաջողություն։ Տեսեք, խորովածը ինքը աշխարհի ամենահետաքրքիր ուտեստներից մեկն է, միակն է, որ ունեն աշխարհի ախտիր բոլոր ժողովուրդները և ինչպես Ալեքսանդր Ձյումա հայրն էր ասում, ամենահամով բանը, որ կերել եմ, դա եղել է Դերբենդում մի հայ տանը պատրաստված ոչխարի խորովածը և այսօր այստեղ եկածները բոլորը խոստովանում են, որ շատ հետաքրքիր խորովածներ են ուտում և մեր խորովածի մսի համը առանձնահատուկ է և որի խորհուրդ եմ տալիս գա լորի, օգտվել մեր խորովածներից,
բոլորին օգտվել այս հրաշագեղ բնությունից եւ օգտվել այն հյուրընկալ մարդկանց հյուրասիրությունից, որոնք որ ապրում են այստեղ Լոռիում, մասնավորապես Աղթալայում։ Ուղիղ պատասխանը ես իմ ամեն ինչով ոստիկան օպերայի մոտ ես իմ հանան հոբարի տղուն կանչել եմ այս տարի հենց հիմա ինքը կասկադում ներդրում ա այլ 200,000 դոլարի չափով ես չեկերով բանում եմ ես իրան կանչել եմ որ ինքը գա ներդրում անի չէ բացարգին ոնց ես մարդես փյուրքը հայա եկիդաս փյուրքից որ ներդրում անի ասեմ չէ ինքը այնտեղ է հյուսիսայինը ասեմ քոնն է փակի ախպեր չէ հյուսիսայինը դու չփակես քիչ դու ես դու ես դու հենց դա չէ այնտեղ փակում են նարգլեի համար Այստեղ թողում են առանց այդ մարտիկ որ արտագաղթում են այստեղ դեմը որ մենք եկել ենք զարգանալ ես էլ ամբիցիոզ ինչ որ բան է տուրիստիկ աջալերում է ասում ես իհարկե դրամատին ես խոսեմ դա հրաապարակի մեջտեղը բիզնես դիարազ ես չեմ ուզում կանզասակարավարքային շենքի աշխատես ուն եմ ասում ասում երկիրը բիզնեսով ազատ է նախագծ եք ասում եմ մեր մտածում եմ ասեք բիզնեսի բիզնեսը ես չարտարապետի վես եմ մտածում ոչ Այդ բայց քեզ ասի ախպեր ջան ըստ է տեղը տալու որ դու տես մտածես պետական այլ ոնց կասի մի հատ հարցեր ես այսօր Սուրյայից եկ գրեմ 10 միլիոն փող դերեմ բզդզի մտերը բետությունը ձի 10 միլիոնը գուտա որ բիզնես դերը ասա նարգրանոց եմ արել լավ է սարը բայց բետությունը 10 միլիոն գուտա օպերայի այդ շրջակայքը ախպեր ճիշտ արա բետությունը ասում են արտերսում մի աշխատի Ես ասում արգացած երկներում արգացած երկներում հանգարանի մեջ սրճարան են դնում ոս եկա ավելի քան հիմա աշխատում եք ներողություն Այո մեջ Ինչու որտեղ 7 տարի ծնող եմ հիվանդ կնամ եմ ինքը մահացել է հունվարի 20-ին Իսկ ես գիտեք որ ես պահում եմ ես պահում եմ իմ ընտանիքի բոլոր անդամներին ես Ախտար ասի Իմ տատիկներին Իմ քերուն չգիտեմ իմ սրան նրա ինչ կարող որ մեկը շիտակ կանե մեկ հալան ախտերը որոնց եկան ուզեցին բիզնես անեն ախտեր լիքը փողեր ունեն չի թողեցին ախտերս գալիս են ադի ուզում են 50% մուսը գալիս է ուզում ադի ախտեր մարդ հիմա չի արած բայց հիմա է ուր աս աս ախտեր փաղ եկան մարդիկ ընդքան մարդիկ հաց են ուտում Սասուն ջան առաջ ուզել են մարդիկ տվել են ասել սարկ ախտեր մենք դեմ ենք այդ տալու չի կարելի մենք հիմա լսեք մեր ձեզ բան ասեմ Բաս ասերկինը շատ կան էր դրա, բաս ուղղություն չկա։ Այսօր հիմա իմ հարևանը սպասել, ես սպասել, ամենը սպասել։ Այսօր ասֆալտը բարի կար։ Ես ապրում օկտագոնում, որտեղ համը շատ լավն է, համով է։ Մեր թուկայանկերությունը հյուրասիրություն էր կազմակերպել եւ բոլոր հյուրերին հյուրասիրեց Ֆումարի Հուկայի տարբեր համերով հուկաներ։ Ինչեւ ակումբի որակավորում ստացած մասնակիցները կպատրաստեն Ֆումարի հուկաները իր երաշտական գույներով երեկոն միացնում է DJ Մոնիկան, ով նույնպես հուկայի մեծ սիրահարը եւ սպասում է համտեսմանը։ Եվ հուկայասեր հասարակությանը սիրով տեղեկացնենք, որ շուտով մայրաքաղաքում կգործի Ֆումարի Հուկայի մասնակիտացված խմուտ սրահը։ Բայց ոչ այդ դուք կարող եք Ֆումարի ունենալ ձեր տանը առաքման օգնությամբ։ Այդ գործում ձեզ կօգնեն Best Hukay ընկերության աշխատակիցները։ Կարող եք համենալ, մենք աշխատում ենք ցերեկը ժամը 13:00-ից, ունենք live music երեկոյան, համեցեք
Ազգային ինքնության ամենաառանցքային բաղադրիչը հենց կապն է արմատների հետ եւ ազգի պատմության ընթացքում ձևավորված ժառանգության արժեքների նկատմամբ սեփականատիրական զգացումը, ինչը պիտի ուժեղացնի յուրաքանչյուր անհատի հավատն ու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ, այսպիսով նաև ազգի ժողովրդի հավատն ու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ։ Այս է պատճառը, որ ազգային անվտանգության ռազմավարության առաջաբանում հարկ եմ համարում գծագրել հենց այսպիսի ուղեգից, որը ձևակերպած է ստորև։ Ընդ որում, այդ ասելիքի համար որպես բնաբան ընտրել եմ Վահան Տերյանի հայտնի տողերը, որը հնչում է հետևյալ կերպ. Բաբելոնն է եղել մեր Ախոյանը տես, անհետ կորել անցել է չար մշուշի պես։ Եվ ուրեմն, մենք սերել ենք հայկական լեռնաշխարում հայկ նահապետից և մեր անունն է հայ։ Մենք հետնորդներն ենք Վանի թագավորության, Երվանդունիների հարստության, Արտաշեսյանների հարստության, Արշակունիների հարստության, Բագրատունիների հարստության, Կիլիկյան թագավորության, Հայաստանի առաջին հանրապետության։ Մենք ճանաչում ենք հայկական ԽՍՀ բացառիկ դերը Հայաստանում կրթության, գիտության, մշակույթի, արդյունաբերության զարգացման գործում։ Մենք Հայաստանի 3-րդ հանրապետության հպարտ քաղաքացիներն ենք, Հայաստանի 3-րդ հանրապետությունը հիմնադրած և Արցախը ազատագրած հայ ժողովրդի զավակները։ Հայաստանի հանրապետությունը Արցախի հայության, անվտանգության և ազատության երաշխավորն է։ Հայաստանի Հանրապետությունը համահայկական պետություն է և ներկայացնում է աշխարհի բոլոր հայերին։ Հայ ժողովուրդը պատմական բազմաթիվ արհավիրքներ հաղթահարելու և 21-րդ դար հասնելու ուժ և կարողություն է ձեռք բերել այն հմտությունների, գիտելիքի և հատկանիշների շնորհիվ, որոնք զարգացրել է պետականություն ունենալու շրջանում։ Այս պատմական գիտակցության վրա հենվելով է, որ հայ ժողովուրդը մեծ եղեռնից անմիջապես հետո կարողացավ վերստեղծել իր անկախ պետությունը։ Հայկական պետությունը հայ ժողովրդի գոյության և զարգացման միակ երաշխավորն է։ Hayır.